Ինչպես արդեն տեղեկացրել ենք, այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամ Մխիթար Հայրապետյանի հարսանիքն է։ Պատգամավոր Վաղաշ Հակոբյանը իր Facebook-յան էջում հրապարակել էր վերջինիս լուսանկարն ու գրել. «Դե ինչ, փեսացում Մխիթար Հայրապետյան»։ Սկսեցինք։ Մխիթարի ընտրյալը Լուսի Վանկարապետյանն է, վերջինս արևմտահայերենով լուրերի մեկնաբան է աշխատում առաջին ալիքում։ Բարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթ արևմտահայերենով ամփոփելու ժամն է, ես Լուսի Վանկարապետյանն եմ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։